Crystalline, Hamovjur, Patmakan Aghpyurits. Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են գերության մեջ։ Այսօր Հայաստանի Հանրապետության տասնյակ, եթե ոչ 100 հազարավոր քաղաքացիներ բառից բուն իմաստով ճկռում են բանկային ժամկետ 10%-ների տակ։ Եվ մենք կարծում ենք, որ միանշանակ եւ աներկբա պետք է զրոյացնել բոլոր ժամկետանց տուժ տուգանքները բոլոր սպառողական եւ գյուղատնտեսական վարկերի։ Բոլոր առանց բացառության։ Ես ուղիղ ասեմ, դեմ եմ նման որոշումներին շատ պարզ պատճառով։ Իսկ եթե մարդը քրոնիկ վատ բան անցած նիստին էլ ես դա ասացի, կա բանի ժամանակ, արտակարգ իրադրության քննարկման ժամանակ։ Մարդը անպարտաճանաչ պարտնյոր է, 6 ամիս, 7 ամիս ու քրոնիկ բաներ չի վճարում, վարկերի իր պարտավորությունները չի կատարում, մի հատ էլ արձակուրդ ենք տալիս, ասում ենք լավ, մեր 2 ամիս է մի կատարի։ Կներեք, եթե մեկը ձեզ իսկ ֆինանսական պարտավորություն ունենա ձեր նկատմամբ, ու ասեք եք, այս ֆինանսական պարտավորությունը չկատարեմ, մինչդեռ դուք էլ ուրիշի նկատմամբ ունեք ֆինանսական պարտավորություն, այդ ուրիշն էլ ունի չորրորդի նկատմամբ ֆինանսական պարտավորություն, այդ ո՞նց եք տենց է, այդ շատ հեշտ է, եկեք ազատենք, հարկերից ազատենք, վարկերից ազատենք, սնունդ բաժանենք, կոմունալ վարձերը չվերցնենք, այդ լուրջ եք ասում, հո տենց ասելով չի, կներեք, բայց այդ խոսքի արժեքին էլ պետք է, չէ, հետևել։ Նստում հարկերը թողեք, վարկերը թողեք, այս օգնեք, այս էա։